Բարև ձեզ և բարի գալուստ Մարտին, լայվ ալիք ձեր տեսեմ Մարտինը և մենք այսօր շարունակում ենք խաղալ Սուպերմարկետ սիմուլյատոր։ Սա մեր երրորդ սերիան է, ու անցած սերիան ասել էի, որ հասնենք 9-րդ տուրով են որ կշարունակենք, բայց կոմենտներ չտեսա, ասեցի մի հատ էլ նկարենք, հետո արդեն մյուս սերիա ենք առնենք աշխատող մեզ։ Ու այս սերիայում 400 դոլար լիցենզիան ես տեսել եմ, խոսք չեմ տալ, որ լիցենզիա կառնենք, բայց կփորձենք։ Տես ինչպես տեսնում եք, ինչքան փողի համար ապրանք առել, այստեղ շարել եմ ու խանութը բացեմ, այս տեղափոխություններ արեցինք, առանց սերիան, եթե չեք տեսել, описаниеում կլինի, կարող եք մտնել և նայել, անցած սերիայում մեծացրեցինք մենք մեր տարածքը ու արդեն կարող ենք, ու կարելի արդեն փորձել մեզ նոր պոլկա գնել, պոլկա գնենք, հետո լիցենզիա։ Այս լույսը վառենք, նաև գնել ենք նոր լույսեր, այստեղ որ շարենք, բայց էլի պետք է գնես էս տեղից համար։ Ասենք մի հատ կլիենտները գան, խանութը բաց է։ Ասա մի հոգի եկավ արդեն։ Անցած սերիայում, ինչպես հիշում եք, եթե նայել եք, ամեն ինչ արդեն խանութի համար համարյա արեցինք, մեծացրեցինք։ Այս սերիայում լիցենզիա չգիտեմ կառնենք թե չէ, որովհետև փողեր դժվար հերիքի լիցենզիայի։ Звони магазин, ասում է գրեք անունը մագազինի։ Հանգստե менеджмент, персоналити, դե։ Ինչ պետք է։ Название 250 դոլար է, դե այդ զադանյան հետո կանենք, որովհետև հիմա փող չկա մեր մոտ։ Սա էս ծախենք։ Ինչպես տեսաք, այս սերիան սկսեցինք 32 դոլարով, արդեն 55 դոլար ունենք։ Всё, արդեն 96 դոլար։ Այս 40 դոլարի, 30 դոլարի արդեն համարյա առևտուր են մեր մոտից անում։ 10 դոլարից քիչ համարյա չեն անում։ Լավ, 8 դոլարից տենց։ Որտեղ էլ չեմ տեսել, որ 8-9 դոլարից քիչ մեզ մոտ առևտուր անեն։ Էս 12 դոլարի էս առևտուր արին։ Շատ տվեցինք, դες հետ վեկալենք ու 1, 2, 3, 4, 40 դոլար։ Խանութում ամեն ինչ կա, մեզնից skill point չի անում։ Այսենց, 1, 2, 3 ու 20։ Հիմա ովքեր չգիտեն skill point-ը որն է, հիմա մի հատ մեր մոնտաժյորին ասենք, մեծացնի ցույց տա, հեսա տեսեք, գրում է +5 skill point, հիմա այդ դուք մոտիկացրած կտենաք որն է։ Ու կարող եք մուտք գործել նաև մեր Discord, որի լինքը գտնվում է նկարագրությունների բաժնում։ Մուտք գործել, որտեղ լիքը հայեր կան, կարող եք ձեզ համար նաև խաղ խաղացողներ ճարեք, թե ինչ խաղեր եք ուզում։ Կարող եք իրար հետ խաղալ և նկարվել իմ վիդեոներում։ Օրինակ, այսօր նկարելու, օրինակ, այսօր սթրիմ եմ անելու Minecraft-ի ու իմ հետ խաղալու են բաժանորդները, կարող եք միանալ մեր Discord-ին և խաղալ մեր հետ։ Սրանը տամ ու 10 ցենտ։ Հետո որ աշխատող առնենք, արդեն 1000 դոլար, ինչպես ասացի, անցնենք, մեզ արդեն սկլադ կառնենք, որ վեշերն այսպես չթափենք, նորմալ դասավորենք։ Ձու շատ քիչ է մնացել, ձուերը շատ են առնում։ Պիտի առնցվի, տես, ասում եմ, 8 դոլարից քիչ առևտուր չեն անում, 12 դոլար, 10 դոլար, արդեն հայտնի սուպերմարկետ ենք դարձել։ Ինձ կոֆեներն են վերջացել, պաստան, ու всё, կոֆեն ու պաստան, հա, կոֆեն ու պաստան, հա։ Առնենք դրանցից, ուրա, կոֆե, մեկը մի պաստան, ուր այս է պաստան, 57 դոլարի առևտուր։ Սրանք ինչի ներս չեն բերում, սրանք կարող են գողանան, ինչ-որ մեկ ասենք, գիշերը թողնեմ, գան գողանան։ Հետո այդ փողը որտեղից եմ հետ ստանալու, եթե կարելի է գողանալ։ Չգիտեմ, բա չկա։ Всё, այս կոստուշն է մի հատ դնենք ստե։ Ստե կոֆեների բաժինը։ Всё, կոֆեներն դրեցինք, հիմա արդեն ամեն ինչ կա մեր խանութում։ Ձվերը պրծել ա, թե չէ։ Արա, ձվերն էլ ա պրծել, պիտի ձու առնենք։ Ձու առնենք, այն հեսա 20 27 դոլարով։ Երբ որ արդեն ստաբիլ պահենք մի 200 դոլար, արդեն կարելի է թազա այս պոլկայից առնել։ Այսօր ձուը դրեցինք այդտեղ ու շուն հերթ ա կանգնես դե, դրա համար մի հատ աշխատող առնենք, որ այսինց չլռվենք, որ մենք առևտրով, մենք գործ անենք, նա առևտրով զբաղվի։ 32-40 դոլար, Մի բան չունենք, skill point տարավ մեզանից, skill point, էլի բան չկար, այստեղ որ արդեն համարյա մոտենում է ավարտին, մնաց ընդամենը մի խաղային 4 ժամ, 18 դոլար, 40 ցենտ, արդեն տես, արդեն օրվա վերջ 300 դոլարից ավել փող ենք միշտ ունենում։ Էս որ շարունակենք, արդեն մի բան էլ կառնենք, լիցենզիա։ Նաև կարող եք կոմենտներում գրել, թե ինչ խաղեր կցանկանաք խաղալ։ Սյուժետնի խաղեր, թե սիմուլյատորներ։ Կարող եք այդպիսի խաղերը գրել ու մենք կխաղանք։ Ստե լույսը մարած ա, թե լույս չի տալու ուղղակի։ Չէ, բայց շատ թուլ ա, պիտի լույս առնեցվի, չէ։ Շատ քիչ ա լույս տալի, տենում եք։ Լույսը պիտի առնեցվի։ Էս վաղ առավոտ կառնենք արդեն, որտեվ նայեք, լույսի համար չի տալի։ Սպասենք գան։ Էս վերջացրեց սա միանգամից։ Սա արդեն 400 դոլար փող ունեցանք համարյա։ 50 դոլար մի հատ 10, 37 դոլար, 20, 10, 5, 2 ու 25, 25, 25, 400 դոլար չենք հասնի, հա։ 10, 3 ու 20։ Դե 413 դոլար փող ունեցանք։ Այսօրվա օրը դե վերջացավ, դժվար մարդկային այդ խանութը փակենք ու տանք close-ը։ Ունենք այսօր պլյուս ենք, թե մինուս։ Общий прибыль։ Доход, չէ, պլյուս ենք 469 ռուբլի, 413 ռուբլի ա մեր մոտ կա, ինչի գինն անգե, պաստայի ու պանիրի գներն իջել են։ Հա, պանիր, բայց մի հանեցի ստեից։ Պաստա էսը։ Գինը նայենք, 2,04։ Դե 3,29 դնենք թող լինի։ Դե դուք հիմա արագացրած կադրը, միշտ կտեսնեք, թե ոնց եմ առևտուր անում ու դասավորում սրանք։ Այսպես տեսակ ավարտեցինք սա, սուպերմարկետը մեր բացեցինք ու սպասենք կլիենտները գան։ Ստե մեկը ակին ապրանք մնաց ավել։ Սաղ պոլկիկը լրիվ լցել ենք, մենակ սրան փողս չերքեց որ առնեմ։ Որ մի քիչ փողս հերիք էր կառնեմ, մեկը ուզում է լույս առնեն, լույսն էլ չի երգում, ստե ինչպես հիշում եք, շոտաններ ունենք, պիտի սրանք մուծենք միշտ, մինչև օր 12-ը կարանք մուծենք, հիմա չգիտեմ որ օրն ա մեր մոտ, որ օր չգիտեմ որտեղ ա գրում։ Դե իրենք համարյա գիտեմ լույս չեն տալիս, իրենք շատ քիչ են լուսավորություն տալիս, ու սպասենք, մինչև գան կլիենտները։ Ակին մարդիկ ասել չկա, այն անգամից առնեք բերեք։ Թվում 5 դոլար բան առավ։ Չոկի պիկի։ 18,79 դոլար է սրան տվեցինք։ 8-րդ տուրով ենք արդեն։ 50 դոլար փող կա։ Այս չայրի գներն ինգ էլա վճարում ոչ բան։ Չէ, լհել է լա։ 5 ու 5 դնենք, ահա։ Հələ գները հելա չեմ չեն առնում։ Կը սրանց գներն այ իջացել է, սաղ պիտի նես սրանց գները նայեցվի։ Նորմալ է, սուսուների գները շատ բարձր ենք դրել։ Կարելի է 4 ու 3 դնել։ Այս ջրի գինը քիչ ալեն դրած, բայց դա առն ջուրը շատ կա։ 4 ու 2 կարելի է սրա գինը դնել։ Այս հավկիթների գինը 4 ու 2 էլի, այս կաթի գինն էլ 2.5։ 0 դոլար դա չի։ 60 ցենտ դա չի։ Ինչքան բան առեց մեկը։ 0 ցենտ էլի ստա չի։ Դոլար 50 ցենտ դա չի։ 6.70 ցենտ դա չի։ 31.28 դա չի։ Միսիոնացիան կարող ենք մուծենք, քանի փող ունենք։ Մի հատ է 400 դոլարով լիցենզիա դե փող չունենք, մենք արդ մի հատ այս երկուսից առնենք, ահա։ Սրանցից չենք առել, ինչպես հիշում եք։ Դες կաթերը դնենք ստե։ Սրանց դե գիտեք, երկու պատաբանով եմ դնում երկու տեղով։ Կաթ չգիտեմ, շատ էին առնում, փողը ժան հետերը դրա համար։ Սրանցից ավելացնենք։ Կես կողի պոլկին։ Դե թափթաց ապրանքները բերեցինք, դրեցինք, սով ա եկե։ Երկու հատ ջուր էր առել։ Մի հատ 50 ռուբլի, մի հատ 10 ռուբլի։ Այդ դնենք էս, սա։ Երեք հատ առել է 17 դոլարի ապրանք էր առել, 40, 17 դոլար 40 ցենտի ապրանք էր առել։ 16.29 դոլար։ Կարեք լույս առնենք, քանի հիշում եմ։ Մեբել, սրանք ամենաներքևը, չէ, սեր, մի երկու հատ առնենք լե։ Մի երկու հատ լույս առնենք լե։ Մենք որտեղ կարող դնենք։ Որտեղ է, դες էս մեկը որ ուղենք, ստե կարող տեղ անենք, լավ լե, տարակսանք, շպրտենք ստե կամ հայք լե ծախենք, փողով կարող զիբիլ ամանը գցենք։ Ալթկաց, մի հատ 40 դոլար մինուս տվեցինք։ 50, 20, 10, 10, 1, 0, 1, հա։ Ով այս իշկանը, ապրանք առը։ 1, 1։ Էսին նոր ա երևի աշխատավարձը ստացել, եկել ա ծախսի։ 20, 10, 5, 3, 50, 4, 17 ու 22։ 70 ցենտ, 25, 25, 25, 5։ 26 ու 38։ 4 ու 50։ Մնաց մոտավորապես մի րոպե, որ խանութը փակվի։ Մի ցենտ։ Սա ոնց որ վատ աշխատեցինք։ Այսօր 300 դոլարը չանցանք, ոնց որ առաջին օրն էր։ Երկրորդ օրը չանցանք նորմալ։ Կամ կարող է անցնենք, էլ չգիտեմ։ 43, 47։ 12.5։ Չանցանք 300 դոլարը։ Ոնց եկավ 2 դոլար, հա։ 25, 10, 5։ Բանը չկար։ Դե գցած է, մեշոկով թող առնի, չի կարող։ Մի հատ բան էի տեսել ուկրաշենյաների մեջ, այս երեք հատ լիցենզիա առնենք, սրանից է առնենք։ Ես կարող ենք սկանանք, օրինակ, սխում ենք, օրինակ, սերվերը, ավտոմատ ինքը զակազ տա։ Էս լավ բան է, դրանից առնել պետք է։ Մի հատ լիցենզիա ենք առնում մյուս սերիան ու դրանից էլ էս 99 ռուբլի է, դոլար է քաշելու, որ էս ոստիկանություն բերեր։ Հիմա վակինք նայենք օրինն արդեն ու 363 դոլար ունենք, значит, следующий день։ Իսկ ես մյուս օրը դուք կտեսնեք հաջորդ սերիայում, որովհետև այսօրվա սերիան այսքանն էր։ Ձեր հետ է ես, Մարտին Լայվը, կհանդիպենք շուտով հաջորդ վիդեոներում։ Բոլորիդ հաջողություն։